Բարև ձեզ, ես Հովսեպն եմ։ Ես Նարինեն եմ։ Ես եղել եմ Գնումովի խմբից։ Իսկ ես եմ իր խմբից։ Եվ երկուսս էլ։ Մեր ղեկավարները մերժեցին, բայց շատ շնորհակալ ենք Գարիկին, որ մեզ վերադարձրեց։ Ճիշտ ասած, երգը, որը որ ընտրել է, մի քիչ երևի ին ոչից չէր էլի։ Հովսեփ, դու կաս, բայց ոչ իմ քարյակում։ Ոչ, Հովսեփ, ցավոք սրտի, դու չես նստում աթորներից եւ ոչ մեկի վրա։ Որտեւ ես ավելի շատ սոլ, ջազ, ֆանք, տենց այդ ոճերի մեջ եմ, էլ։ Չէ, իսկ իմ երգը իմ ոճի մեջ էր, ներկայացրել է Ադելի երգը։ Չգիտեմ, երևի կատարողականությունը կամ չգիտեմ, հետագա ընթացքը ինձ հետ շարունակելու, երևի եմ ինչ տեսավ, դրա համար ինձ թվում է չշարունակեց ինձ հետ։ Եվ այսպես, Նարինե, դու իմ քարյակում չես։ Չես։ Մի քանի երգեր եղան, որ պետք է ընտրվեր, վերջնական ընտրվեց, որ պետք է երգենք Pinky Try երգը։ Փորձերը շատ լավ ընթանում են, այսինքն ամեն փորձի ընթացքում մենք փորձում ենք նախորդ սխալները շտկել եւ փորձի հետևից արդեն կարողանում ենք, ինձ թվում է արդեն լավ կկարողանանք, արդեն բուն համերգի օրը մենք ներկայանանք շատ լավ։ Գիտեք, այսպես է, որ արդեն շանս է տրված, երկրորդ շանսն է տրված մեզ։ Արդեն ցանկություն կա, որ պայքար գնա նաև աթորի համար։ Ցավոք։ Որտեվ եթե շանս է տրված, ուրեմն պետք է պայքարենք։ Եթե չտրվեր, ուրեմն չէ։ Դու։ Ես համաձայն եմ իր հետ։ Ինձ համար կարևոր է, իհարկե, որովհետև կարևոր է։ Sometimes I think that it's
Նարնե եւ Հովսեփ, շնորհավորում եմ ձեզ, շատ հետաքրքիր համադրություն եք։ Հովսեփը վերջապես իրեն տավ։ Այսինքն վերադարձար իստոկը, իստոկ ոնց է, արմատներին, հա, վերադարձար ակունքներին, արմատներին։ Երեխեք ջան, շատ кайֆ վիճակ կարելի է ստանալ։ Հասկանում եմ, որ շատ կարճ ժամանակ ունեք, ունեիք, բայց ձեր առջևում կա երկար ճանապարհ, դրա համար շատ ինքը տենց յուրահատուկ տեսակ է, որը որ այլ երկրներում շատ լավ աշխատում է, մեր մոտ չի եղել ոչ մի անգամ, եւ կարելի է աշխատել։ Ես Հովսեփին ուզում եմ մաղթել մի քիչ ավելի խիզախություն, մի քիչ ավելի շատ պոզիտիվ եւ ժպիտ, եւ իհարկե շատ կարևոր է լինելու այստեղ երկերի ընտրությունը, բայց քանի որ ձեր կողքին լինելու է այդպիսի մոնստր, ինչպես Գարիկ Պապոյանը, ինձ թվում է, եթե ամեն ինչ լավ լինի, հոյակապ սկզբից Գարիկ Նարինե Հովսեփ տրիո կլինի, հետո արդեն ձեր դուետը կձևավորվի։ Շնորհակալություն։ Նարինե Հովսեփ, բարի վերադարձ, շնորհակալություն գեղեցիկ ելույթի համար, ես շատ ուրախ եմ, որ իսկապես դուք այսօր այստեղ եք, երգում եք, և կցանկանայի, որպեսի մի քիչ ֆորմատի հետ կապած փոփոխություններ լինեին, որովհետև Հայաստանում խմբերը մի քիչ քիչ են, այդ իսկ պատճառով լավ կլիներ, որ բոլոր խմբերը կարողանային մնալ պրոյեկտում, և այս դեպքում կունենայինք գեղեցիկ շոու։ Ամեն դեպքում հիմա շատ լավ եմ պատկերացնում Գարիկի իրավիճակը, որովհետև ես շատ եմ ուզում, որ դուք մնաք։ Դուք շատ լավ տեսակ եք մեր պրոյեկտի, մեր նախագծի համար, տարբերվող եք, լավն եք, հետաքրքիր եք, և անգամ այն մասերը, որտեղ որ դուք միասին երգում եք, շատ համահուն չեք և մեկդ մյուսի չեք խանգարում, այլ հակառակը օգնում եք, բարձրացնում եք։ Էմին իսկապես ճիշտ նշեց, ցավում եմ, որ Հայաստանում այդ խմբի կուլտուրան չկա, որովհետև քայքայվում է ներսից, ամեն մեկը իր եսն է առաջ բրդում, իր եսն է ուզում արտահայտի։ Ես ցանկանում եմ մեր խմբերին, որպիսի, այո, որպիսի զիջող լինեն, մեկը մյուսին լսող լինեն, միշտ մենք ունենք այդ խնդիրը ընդհանրապես սպորտում էլ, և ամեն ուրեք, ցավոք սրտի, բայց եկեք թող, որ X-Factor երրորդ նախագիծը դրա հակառակ ապացուցի, որ ոչ հնարավոր է լինել հայ և ունենալ համերաշխ և լավ երկարատև խումբ։ Նարնև Հովսեփ, նախ բարի վերադարձ, կապ չունի ինչքան ժամանակով, բայց դուք վերադարձաք, ձեր խմբի մտահղացումը հղացավ որպես էլի էքսպերիմենտ, քանի որ ես ինքս մասնակցելով նույն պրոյեկտին ունեմ կարիք նորությունների։ Ես մեծ աչիքով ուզում եմ անել նոր էքսպերիմենտներ, որպեսզի ինքս չկրկնվեմ և ինքս ունենամ ոգևորություն աշխատելու։ Ձեր դեպքում ես սխալները սկզբից ասացի, որ կաշխատեմ շատ չնշել, կասեմ ընդհանուր տպավորությունս։ Ձեր դեպքում կար նպատակ, կար գաղափար և կար վիճակ, որը ստացվել էր կիսատ։ Շատ պակաս էր այն ամեն ինչից, ինչը որ ամենասկզբից, օրինակ, ես պատկերացնում եմ, որ պետք է լիներ։ Չորսաթորը զբաղված է, Գարիկ, մենք առավել քան երբևէ սպասում ենք քո վճռին։ Այո։ Հովսեփն ու Նարինեն քո քարյակում են, թե ոչ։ Thank you.
Հովսեփ եւ Նարինե։ Ձեր ելույթը շատ թեր էր։ Բայց ես գիտեմ ինչպես այն լրացնել։ Դուք իմ քարյակը։ Ահա եւ այն պահը, որի մասին այսքան խոսում էի Սելեր Սայտողներ։ Հովսեփն ու Նարինեն քարյակում են։ Սա նշանակում է, որ 4 Աթորից մեկը հիմա զիջելու են Հովսեփին ու Նարինեին։ Ով, ահա թե հարցը։ Two colors խումբը, hip hop-ը, Վարդուի եւ Մարիամ քույրերը։ Թե Էթերին ու Հայկան։ Դահլիճն ունի իր նախասիրությունները, սակայն վերջնական վճիռը բնականաբար Գարիկինն է։ Որ խումբը։ Եվ այսպես Գարիկ, ձեր որոշումն է, ով է լքում նախագիծը։ Վարդու եւ Մարիամ։ Վարդու եւ Մարիամ քույրերը։ Արցունքներն աչկերին, եթե ասելիք կա, ուզում եք արտահայտվեք։ Եթե ոչ, ես պարզապես կխնդրեմ դահլիճին եւս մեկ անգամ այս երկու հրաշալի քույրերին ծափահարել։ Հիշեք այս ծափահարությունները, վերցրեք այն ձեզ հետ։ Շատ շնորհակալ եմ ու շատ ուրախ եմ, որ մեր տեղը զիջում ենք հենց Նարինենց, ու շատ ուրախ եմ իրենց համար։